Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը երրորդի աշխատանքային այցով Միացյալ Թագավորությունում էր։ Հայաստանը շահագրգի ռեկայուն հիմքերի վրա դնել ու զարգացնել Միացյալ Թագավորության հետ բազմակողմ հարաբերություններն ու նույնը ակնկալում է ձեր երկրից, ընդգծել է Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Միացյալ Թագավորության խորհրդանի համայնքների պալատի նախագահ Սըր Լինդսի Հոյլի հետ հանդիպմանը։ Նշվել է, որ երեք տասնամյակների ընթացքում ձևավորվել է երկկողմ հարաբերությունների հավակնոտ օրակարգ, հիմնված ընդհանուր արժեքների և սկզբունքների վրա։ Քննարկվել են ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդմանը առնչվող հարցեր։ Ազգային ժողովի նախագահը համոզմունք է հայտնել, որ Հայաստան-Միացյալ Թագավորություն համապարփակ ընդլայնված համաձայնագիրը կստորագրվի հնարավորինս սեղմ ժամկետում։ Հանդիպման ավարտին Ալեն Սիմոնյանը Հայաստանը հրավիրել իր բրիտանացի գործընկերոջը։ Ի պատիվ Ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության համայնքների պալատի նախագահի անունից եղել է պաշտոնական ընդունելություն։ Սըր Լինդսի Հոյլը ողջունել է Հայաստանի պատվիրակության այցը, նշել, որ Հայաստանն ու Միացյալ Թագավորությունը լավ գործընկերներ են։ Ալեն Սիմոնյանը բրիտանական կողմին ներկայացրել է մեր երկրում տեղի ունեցած թավշյա հեղափոխությունը, նշել, որ նույնիսկ 44-օրյա պատերազմից հետո մեր ժողովուրդը արտահերթ ընտրություններում քվեարկեց ներկա իշխանությունների օգտին, համարելով, որ նրանք միակ ուժն են, որը ունակ է իրեն առաջնորդել ժողովրդավարության ճանապարհով։ Ամբողջ աշխարհի համար այն հեռանկարը, որ հետխորհրդային պետությունը կընդունի իրական ժողովրդավարական ընտրություններ և կմերժի օրվելյան ֆարսը, որը տեղի է ունենում ժողովրդավարության անվան տակ, առնվազն զարմանալի պետք է լինի։ Այնուամենայնիվ, ես հպարտությամբ պնդում եմ, որ Հայաստանը ընտրել է հենց այդ ճանապարհը։ Չնայած մեր առջև ծառացած մարտահրավերներին, մենք անսասան ենք մեր համոզմունքի մեջ, որ ժողովրդավարությունը լավագույն քաղաքական կառույցն է մարդկային ներուժն իր բազմազան ձևերով բացահայտելու համար։ Ազգային ժողովի նախագահը մեր երկրի առաջընթացի մասով վկայակոչել է Freedom House-ի զեկույցը, նաև Եվրոպական խորհրդանի վերջին բանաձևերը, որոնցում ընդգծվում է 2018 թվականից ի վեր արձանագրված ԵԱԿ-ն առաջընթացը, ինչը երկիրը բնութագրում է որպես ժողովրդավարության տարածաշրջանային առաջնորդ։ Մենք ոչ մի տարածքային պահանջ ունենք մեր հարևանների նկատմամբ։ Մենք ձգտում ենք պաշտպանել մեր ինքնիշխանությունը և ապահովել մեր երկրի անվտանգությունը։ Սրանք են մեր հիմնական սկզբունքներն ու մեր մանդատի էությունը, բայց մենք ավելիին ենք ձգտում։ Մենք Հայաստանը դիտարկում ենք որպես հսկայական չօգտագործված ներուժ ունեցող խաչմերուկ, արևելքն ու արևմուտքը կապող երկիր, առևտրի երկիր, որի շնորհիվ ժողովուրդները միավորվում են, իսկ թշնամանքը հանդարտվում է։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ I thank you for your kind attention. Համայնքների պալատի ղեկավար Փենի Մորդընթի հետ հանդիպմանն էլ անդրադարձ է եղել հունիսի 1-ին Քիշնևում երկու երկրների վարչապետների կարճ հանդիպմանը և Միացյալ Թագավորության Եվրոպայի հարցերով պետնախարարի Հայաստան այցին։ Ազգային ժողովի նախագահը բարձր է գնահատել Միացյալ Թագավորության կողմից իրականացվող խորհրդանի կարողությունների հզորացմանը ուղղված ծրագրերը։ Պատվիրակության անդամները տարածաշրջանի անվտանգության շուրջ մտքեր են փոխանակել բրիտանացի գործընկերների հետ։ Լորդերի պալատի խոսնակ Լորդ Մքֆոլի հետ հանդիպմանը խոսվել է դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյա ձեռքբերումների մասին։ Մտքեր են փոխանակվել հայ-բրիտանական միջխորհրդանական կապերի վերաբերյալ, ընդգծվել է բարեկամական խմբերի համագործակցված աշխատանքի ակտիվացումը։ Միացյալ Թագավորության խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ալիշա Քերնսի հետ հանդիպմանը ընդգծվել է Լեռնային Ղարաբաղ և Լաչինի Միջանցք միջազգային առաքելություն ուղարկելու, միջազգային մարդասիրական կազմակերպությունների անարգել մուտքը ապահովելու հրամայականը։ Բրիտանացի գործընկերոջ խնդրանքով Ազգային ժողովի նախագահը մանրամասներ է հաղորդել Լաչինի Միջանցքի ճգնաժամի հետևանքների, Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ադրբեջանական շարունակական ագրեսիայի վերաբերյալ։ Ալիշա Քերնսը տեղեկացրել է, որ Միացյալ Նահանգներ կատարելիք իր մոտալուտ այցի ընթացքում պատրաստ է քննարկել վերոնշյալ անվտանգային հարցերը։ Հանդիպմանը զրույց է ընթացել խորհրդանական պրոֆիլային հանձնաժողովների միջև ուղիղ հաղորդակցություն սկսելու հնարավորության մասին։ Հաջորդ հանդիպումը Համայնքների պալատի պատգամավոր Եվրոպայի հարցերով ստվերային նախարար Սթիվեն Դոութիի հետ էր։ Ազգային ժողովի նախագահը երախտագիտություն է հայտնել նրան Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի համար կենսական հարցերում հստակ դիրքորոշման, Միացյալ Թագավորության խորհրդանում Ադրբեջանի գործողությունը դատապարտող պարբերաբար հնչող ուղիղ հայտարարությունների համար։ Բարձրաձայնվել է ադրբեջանական պատանդառության մեջ գտնվող մեր հայրենակիցների հայրենադարձության հարցը։
Մշակույթի բնագավառում համագործակցելու հեռանկարներն էլ քննարկվել է Միացյալ Թագավորության մշակույթի նախարար Ջոն Ուիթինգրեյլի հետ։ Քննարկվել է Լեռնային Ղարաբաղում հայկական մշակութային ժառանգության ոչնչացման հարցը։ Նախարարը նշել է, որ անընդունելի է համարում մարդուի հիմնարար իրավունքների դեմ ցանկացած ոտնձգություն, նկատի ունենալով նաև Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ ադրբեջանական զինուժի շարունակական ագրեսիան։ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների պաշտպանության հարցերն էլ քննարկվել են Միացյալ Թագավորության խորհրդանում Շոտլանդիայի ազգային կուսակցության խոսնակ Դրյու Հենդրի հետ։ Կարևորվել են միջազգային գործընկերների աջակցությունը և հասցեական հայտարարությունները։ Մեր երկրում հետևում են Մեծ Բրիտանիայի խորհրդանում տեղի ունեցող զարգացումներին և այն խորհրդանականների գործունեությանը, որոնք ի ցույց դրեցին 2020 թվականի պատերազմից հետո մեր տարածաշրջանում իրավիճակի ընկալման մակարդակը։ Միջխորհրդանական միությունում Միացյալ Թագավորության խորհրդանի պատվիրակության անդամների հետ հանդիպման ընդգծել է Ալեն Սիմոնյանը։ Բրիտանացի գործընկերներին հանգամանորեն ներկայացվել են Լաչինի Միջանցքի ճգնաժամի և Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ադրբեջանական զինուժի ոտնձգությունները։ Քննարկվել են նաև միջխորհրդանական միության շրջանակում միասնական օրակարգ ունենալու անհրաժեշտությունը։